Կառավարությունը նախատեսում է ձևավորել ներքին գործերի նախարարություն։ Նախարարության ենթակամարմիններն են լինելու ոստիկանությունը, ներքին գործերի նախարարության քննչական դեպարտամենտը, միգրացիա և քաղաքացիության ծառայությունը, ոստիկանության ակադեմիան։ Արտահայտատության նախարարությունում դժվարանում են ասել, թե ինչու 2003 թվականին լուծարվեց ներքին գործերի նախարարությունը, փաստաթղթավորված հիմնավորում չի գտնվել։ Հանրային տիրույթում հնչեցված այն կարծիքներին, որ դա դարձել էր ուժերի չհիմնավորված ուժի կենտրոնացում, այսինքն ներքին գործերի նախարարության ներքո գործում էր ոստիկանությունը, որպես ոստիկանական ուժերն էլ նաև ներքին զորքերի տեսքով նաև, որոշակիորեն իրենցից ներկայացնում էին կառավարման համակարգում չհիմնավորված ուժի կենտրոն ունենալը։ Սա կրկնում եմ հանրային դիսկուրսում խոսույթում հնարավոր մոտեցումներն էին։ Փոխնախարարը նշում է, որ այդ ռիսկը խորհրդանական վերահսկողության դեպքում բացակայում է։ Իրավաբան Արտաշես Խալացյանի խոսքով նախկինում ներքին գործերի նախարարությունն իր ինստիտուցիոնալ կառուցվածքով եւ իր առաջ դրված խնդիրներով չէր համապատասխանում իր կոչմանը։ Բացի զուտ վարչապետի կողմից ընդհանուր վերահսկողությունից, որ այսօր էլ կա, հանձինս ներքին գործերի նախարարի մենք ունենում ենք քաղաքականություն մշակող եւ ընդհանուր ներքին գործերի նախարարության ոստիկանության եւ իմ նշած ծառայությունների գործունեության նկատմամբ ամենօրյա հսկողություն իրականացող սուբյեկտ։ Ըստ Քրիստինե Գրիգորյանի ստեղծվել են այնպիսի պայմաններ, որպիսի քաղաքական պաշտոնատար անձը չկարողանա միջամտել ոստիկանության մասնագիտական գործունեությանը։ Սահմանվել է հրամանատարական շղթա, ըստ որի շղթայի վերևում լինելու է ոստիկանապետը, իսկ ներքին գործերի նախարարը հնարավորություն է ունենալու ազդեցություն ունենալ ոստիկանության քաղաքականության իրականացման մասով։ Ենթակա մարմինների ղեկավարներին բացառության ոստիկանության պաշտոնի նշանակելու եւ այդ պաշտոնից ազատելու է վարչապետը ներքին գործերի նախարարի առաջարկությամբ պետին և նրա տեղակալներին, ինչպես նաև ոստիկանության զորքերի հրամանատարին նշանակելու և պաշտոնից ազատելու է Հանրապետության նախագահը։ Արտաշես Խալացյանը սա խնդրահարույց է համարում։ Նախընտրելի կլիներ, եթե ուրեմն ոստիկանության պետին կամ նշանակեր ներքին գործերի նախարարը կամ ներքին գործերի նախարարի առաջարկությամբ նշանակեր վարչապետը, այսինքն բոլոր դեպքերում շատ կարևոր է, որ որպեսզի իրենց նշանակման ուրեմն ընթացակարգով ավելի ստորադաս պաշտոնյաները ավելի վերադաս պաշտոնյաներից տարբերվեն, եւ դա նաեւ կապահովի որոշակի աստիճանակարգային հիերարխիկ կառուցվածքը։ Խալացյանն առաջարկում է, որ ոստիկանապետի նշանակումը կատարի նախարարը կամ վարչապետը ներքին գործերի նախարարի առաջարկությամբ։ Փոխնախարարի խոսքով միգրացիա եւ քաղաքացիության ծառայությունը նախարարության կազմում ներառելը հնարավորություն կտա խնդիրը կարգավորել մեկ կետից միասնական քաղաքականության իրականացմամբ։ Տարիների վեր այս գործընթացները մեր երկրում, այսինքն միգրացիայի կառավարման ցիկլը մեր երկրում ապակենտրոնացված էր տարբեր մարմինների, այսինքն ոստիկանություններ, միգրացիայի վարչություններ, որը որ ժամանակին կառավարության կազմում էր, ապա այս պայդրությամբ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կառուցվածքում է գործում, եւ հետո այլ մարմիններ, որոնք նաեւ ներգրաված են միգրացիայի կառավարման ցիկլում, եւ նաեւ ուսումնասիրությունները մեզ բերեցին նրան, որ միգրացիան եւ քաղաքացիությունը, ինչպես նաեւ օտարգրացիների կարգավիճակի հետ կապված հարցերը, շատ առավել արդյունավետ է լինել կառավարել մեկ կետից։ Ներքին գործերի նախարարությունում լինելու է նաև քնչական դեպարտամենտ, որի գործառույթների վերաբերյալ քննարկումները շարունակվում են։ Առայժմ նախատեսվում է դեպարտամենտին հանձնել ճանապարհատրանսպորտային պատահարների դեպքերով քրեական գործերի քննությունը։ Նման որոշմանը հանգելը, որևէ նախաքննության մարմնի մասին որոշման հանգելը, պիտի նայենք էլի կրկին ինչ խնդիր ենք լուծում, այն խնդիրները արդյոք չեն լուծում այս պահի դրությամբ գործող նախաքննության մարմինները, և ընդհանրապես երկրում քրեական արդարադատության նախաքննության կառուցվածքը ինչպես է, այսինքն իր առջև դրված խնդիրներին ինչպես է ծառայում։ Այս առումով դեպարտամենտի մասով պիտի ասեմ, որ քննարկումները դեռ շարունակվում են, մենք որոշակիորեն նախագծից շեղվող լուծումներ կունենանք։ Փոխնախարարի խոսքով այս պահի դրությամբ ոստիկանության շենքային ռեսուրսները բավարար են նախարարության ձևավորման համար։ Նշենք, որ ոստիկանության կառուցվածքում նախատեսվող փոփոխությունները բերելու են կադրային որոշակի կրճատումների։